Բարև ձեզ։ Այսօր անդրադառնում ենք Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի Հանրապետության անդամակցության հարցին։ Եվրասիական տնտեսական միությունը տարածաշրջանային տնտեսական ինտեգրման միջազգային կազմակերպություն է, որն ունի միջազգային իրավասուբյեկտիվություն։ 2015 թվականի հունվարի 1-ին ուժի մեջ է մտել դեռևս 2014 թվականի մայիսի 29-ին կնքված Եվրասիական տնտեսական միության մասին պայմանագիրը։ Պայմանագրով հաստատվում է տնտեսական միության ստեղծումը, որի շրջանակներում ապահովվում է ապրանքների, ծառայությունների, կապիտալի և աշխատանքային ռեսուրսների ազատ շարժը, տնտեսական ոլորտներում համակարգված, համաձայնեցված և միասնական քաղաքականության իրականացումը։ Միության անդամ երկրներն են Հայաստանի Հանրապետությունը, Բելարուսի Հանրապետությունը, Ղազախստանը, Ռուսաստանի Դաշնությունը, իսկ արդեն 2015 թվականի օգոստոս ամսից նաև Ղրղստանը։ Անդամակցելով Եվրասիական տնտեսական միությանը, Հայաստանի Հանրապետությունը լիամասշտաբ կերպով ընդգրկվում է Եվրասիական ծրագրի իրացմանը։ Միությունը կոչված է անդամ պետությունների տնտեսությունների կայուն զարգացման, այդ երկրների բնակչության կենսապայմանների բարձրացման, ինչպես նաև գլոբալ տնտեսության պայմաններում համակողմանի արդիականացման, ազգային տնտեսությունների մրցունակության բարձրացման համար պայմաններ ստեղծել։ Միության գլխավոր մարմինը Եվրասիական բարձրագույն տնտեսական խորհուրդն է, որի կազմի մեջ են մտնում անդամ պետությունների ղեկավարները։ Խորհրդի նիստերն անցկացվում են տարեկան առնվազն 1 անգամ։ Եվրասիական տնտեսական միությունն իր գործունեությունն իրականացնում է նաև միջկառավարական խորհրդի, ԵՏՄ հանձնաժողովի և դատարանի միջոցով։ Կնքված պայմանագրի շրջանակում յուրաքանչյուր անդամ պետության համար ներմուծման մաքսատուրքերի գումարների բաշխման նորմատիվները սահմանվում են. Հայաստանի Հանրապետություն 1.13%, Բելարուսի Հանրապետություն 4.65%, Ղազախստանի Հանրապետություն 7.25% և Ռուսաստանի Դաշնություն 86.97%։ Եվրասիական տնտեսական միության շրջանակներում Հայաստանի առևտրային հիմնական գործընկերը Ռուսաստանն է, որին բաժին է ընկնում Հայաստանի Հանրապետության արտաքին առևտրի մոտ 24%-ը։ Սակայն Եվրասիական տնտեսական միությունը կոչված է լինել այն տնտեսական միավորումը, որը թույլ կտա ընդլայնել ազգային տնտեսությունների սահմանները և ներգրավել միության անդամ բոլոր երկրներին տնտեսական կապերի ստեղծման ու զարգացման գործընթացում։ ԵՏՄ անդամ երկրների տնտեսական ոլորտում համագործակցության առումով հատկանշական է, որ Հայաստանի տնտեսական կապերը Բելարուսի և Ղազախստանի հետ դեռևս չափազանց թույլ են ուրվագծված։ Բելարուսին բաժին ընկնող արտաքին առևտուրը կազմում է Հայաստանի Հանրապետության արտաքին առևտրի 0.7-ից 0.8%-ը, իսկ Ղազախստանին բաժին ընկնող արտաքին առևտուրը վերջին 2 տարիներին կազմել է 0.1-ից 0.2%։ Միության շրջանակներում կարևոր է, որ անդամ պետությունների միջև համագործակցությունը իրականացվի, հաշվի առնելով համեմատական առավելության սկզբունքը։ Այս առումով Բելարուսի հետ առևտրի ընդարձակման համար հեռանկարային է արտահանել ալկոհոլային խմիչքներ, չորացված թելաբույսեր, խոտաբույսեր, իսկ ներմուծման համար առավել նպատակահարմար է գյուղատնտեսական տեխնիկա, կաթի փոշի, դեղորայք։ Ղազախստանի հետ համագործակցությունը կարող է զարգանալ տարբեր արտադրական նախագծերի իրականացման շնորհիվ վերջինիս տարածքում, ինչպես նաև հայկական որոշ գյուղատնտեսական ապրանքների արտահանման հաշվին դեպի Ղազախստան։ Քանի որ Հայաստանի Հանրապետության արտաքին առևտրում Բելարուսը և Ղազախստանն էական դերակատարություն չունեն, հետևաբար առաջիկա տարիներին Եվրասիական տնտեսական միության շրջանակում որոշիչ դերակատարություն կունենա Ռուսաստանի Դաշնությունը։ Այսինքն, Հայաստանի Հանրապետության տնտեսական վիճակը որոշակեորեն պայմանավորված կլինի Ռուսաստանի տնտեսական վիճակով։ Նախորդ տարվա զարգացումներով պայմանավորված Հայաստանի Հանրապետության արտահանման ծավալները կրճատվել են 4.7%-ով, իսկ ներմուծումը նվազել է 26.2%-ով։ Արտահանման ծավալները դեպի ԱՊՀ երկրներ նվազել են մոտ 27%-ով, իսկ վերջինիս մեջ դեպի Ռուսաստանի Դաշնություն արտահանման նվազումը կազմել է մոտ 28%։ Եվրասիական տնտեսական միության անդամ երկրների միջև փոխադարձ ապրանքաշրջանառության նախորդ տարվա ծավալները նվազել են 26%-ով։
անդամ երկրների միջև փոխադրած ապրանքաշրջանառության ծավալների ամենամեծ ցուցանիշը, կազմել է Ռուսաստանի Դաշնության և Բելոռուսի Հանրապետության միջև ապրանքաշրջանառությունը, այն ընդհանուր ծավալի 57%-ն է կազմել. Ծավալների տեսանկյունից երկրորդ տեղը զբաղեցնում է Ղազախստանի և Ռուսաստանի միջև փոխադարձ ապրանքաշրջանառությունը, վերջինս ԵՏՄ ընդհանուր շրջանառության 33.4%-ն է կազմել. Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև ապրանքաշրջանառության ծավալները կազմել են ԵՏՄ առևտրի ընդհանուր շրջանառության 2.82%-ը. Եվրասիական տնտեսական միության անդամակցումը Հայաստանի տնտեսության համար նոր հնարավորություններ կարող է ստեղծել։ Հայաստանը կարող է հանդիսանալ հավաքման արտադրությունների և վերջնական արտադրանքի թողարկման երկիր, Իրանի ազատ տնտեսական գոտու թողարկած կիսապատրաստուկների և բաղադրիչների հիման վրա, ճանապարհ դառնալ Իրանի, Եվրասիական տնտեսական միության և Եվրամիության անդամ երկրների միջև։ Հայաստանը կարող է ձեռք բերել տարածքի երկրի կարգավիճակ, որի դեպքում կստանա ծառայությունների լրացուցիչ վճարներ։ Այսպիսով հուսանք, որ առաջիկայում ԵՏՄ անդամ պետությունների միջև համագործակցության մեխանիզմների կատարելագործման արդյունքում անդամ երկրների տնտեսությունները կհայտնվեն տնտեսական զարգացման նոր, ավելի բարենպաստ հարթակում։ Այսօր այսքանը։